Ասֆալտին փռելը նույնպես մետաֆոր էր, որը նշանակում էր, որ բոլոր մարդիկ, ովքեր հին Հայաստանում կատարել են անօրինականություններ, բերվելու են օրենքի դաշտ։ Եթե կարող եք որևէ գործնական օրինակ բերել ասֆալտ փռելու, ոչ, ոչ, սև ու սպիտակը և ասֆալտին փռելը ատելության խոսք չեն, չեն համապատասխանում ատելության խոսքի որևէ չափանիշի։ Ատելության խոսքի թիրախում պետք է լինի որևէ հասարակության, էթնիկ, կրոնական, ազգային և այլն խումբ, սեռական խումբ։ Այս դեպքում նման թիրախ չի եղել, դրա համար դա ատելության խոսք չի, սա պետք է հստակ հասկանանք։ Գուցե դա անվանեք ինչ-որ ձևով, հա, հասարակության տարանջատում, պարակտում, բաժանում և այլն, բայց դա պարակտումը ու միջև, այսինքն պարակտումը հանցագործների և ոչ հանցագործների միջև, պարակտումը օրինական դաշտում աշխատող մարդկանց և անօրինական մարդկանց միջև։ Պարոն Երիցյան, ամեն դեպքում 1 տարի է անցել իշխանափոխությունից և այս 1 տարվա ընթացքում սոցիալական ցանցերում մասնավորապես, եթե չեք համարում ատելության խոսք, այնուամենայնիվ մարդիկ չարացած են, գրառումներ են կատարում, մեկնաբանություններ են կատարում, ինչպես եք պատկերացում մասնավորապես իշխանական կողմը, եթե սովորաբար ընդդիմության կողմն էր վատ մեկնաբանություններ կատարում, այս պահին իշխանության կողմ մարդիկ են վատ մեկնաբանություններ կատարողները, ինչպես եք պատկերացում նրանց դեմ պայքարը։ Վիրավորական, քաղաքականացված են մարդիկ ու վիրավորական արտահայտություններ են հնչեցնում այն մարդկանց հասցեին, ովքեր որ ունեն այլ կարծիք, որը չի համապատասխանում իշխանության տեսակետին։ Ինչպես եք պատկերացնում այդպիսի վիրավորանքներ հնչեցնող մարդկանց ճակատագիրը։ Ես ցանկացած ատելության խոսքի ու վիրավորանքի վատ եմ վերաբերում, դա կլինի իշխանական թևից, կլինի ընդդիմադիր թևից, կլինի սպիտակ ուժերից, կլինի սև ուժերից։ Ես վստահ եմ, որ այս պահին մեր հասարակությունը իրոք բավականին բևեռացված է, բևեռացված է եղել նաև նախկինում, հիմա մի քիչ ճամբարները փոխվել են, բայց ամեն դեպքում բևեռացումը շարունակվում է։ Կարծում եմ, որ իշխանությունները մեծ անելիք ունեն հասարակության մեջ այս ատելության մթնոլորտը մեղմացնելու ուղղությամբ, կրթության, մամուլի և այլ բոլոր լծակների միջոցով։ Եթե նախկինում այդ լծակները օգտագործվել են ատելությունը խորացնելու ուղղությամբ, հիմա պետք է օգտագործվեն ատելությունը թուլացնելու և հասարակական համերաշխությունը վերականգնելու ուղղությամբ։ Այսօր մենք ապրում ենք ավելի ազատ երկրում և մարդիկ նաև դրանից ելնելով ավելի ազատ են իրենց կարծիքը հայտնել։ Ամեն դեպքում ևս մեկ անգամ այս հարթակը օգտագործելով ուզում եմ կոչանել քաղաքացիներին լինել զուսպ, փորձել լինել ավելի հանդուրժող քաղաքական տարբեր կարծիքների նկատմամբ, դա կլինի իշխանության նկատմամբ քննադատություն, ընդդիմության նկատմամբ քննադատություն, էական չէ, պետք է մնալ կոռեկտության, քաղաքավարության սահմաններում, որովհետև ատելությունը հասարակություններին ոչ մի լավ տեղ չի տանում։